каждую эпоху, в каждой когорте молодежь искала и находила своего демиурга, так называемого кумира, объекта для подражания. Ведь на кого-то нужно было равняться. Впервые я появился в социальной сети в конце 2011 года, заглядывая на страницы армянской русскоязычной молодежи, я заметил в них своих Че Гевар и Симонов Боливаров. Это были и есть Тигран II, Вардан Мамиканян, Монте Мелконян, различные федоины, генералы и маршалы, многие из которых давно ушли в мир иной. Но были и здравствующие, среди которых Жирайр Сифилян и Олег Енигамчан. Люди, которые прошли и Асала, и Ливанскую, и Дашнакцутюн, и Карабахское движение. Теперь они в оппозиции. У антитопора своя задача, и она известна. Во всех же внутриармянских вопросах мы придерживаемся строгому нейтралитету. Посему наша съемочная бригада отправилась в гости к людям, чьи имена, притчи во языцах ряда молодежи, Жирайру Сифиляну и Олегу Енигамчану. Сюжет беседы предоставляем вашему вниманию. Много я вас слышал, рад вас видеть. Вы здесь, в Армении, занимаетесь политическим движением. Хотелось бы узнать, первый вопрос такой, трудно ли быть оппозиционером в Армении? Какими проблемами часто сталкиваться приходится? Քաղաքական դաշտում, այսպես ասած, ճակատավոր, այնտեղ ընդդիմադիր, ովքեր որ ընդդիմադիր դիտակով գործում են, ըստ էության, այդ մարդիկ խնդիր չունեն, որովհետև այնտեղ թերերի դերաբաժանում գոյություն ունի։ Բնական է, այն գործիչները, որոնք ներկա ռեժիմի խանի կողմից թելադրված խարիգանումները չեն հարկում, ըստ էության, ես եւ իմ նման դարբեր գործիչներ կան այսօր Հայաստանում, այո, այդ մարդկանց համար ես կարող եմ ասել, որ հեշտ չի լինել ընդդիմադիր։ Այսպես. Одна из больших проблем современной Армении – это иммиграция. Если вы придете к власти, как вы собираетесь решить эту проблему? Երևի ասացին մենք պատասխանենք միասին Ալեքի հետ, ես ասում փորձեմ ինչ-որ բաներ ասել, դու Ալեքը գերասնի։ Այո, շատ ճիշտ եք, անպայման այդ խնդիրը պետք է լուծվի և ոչ միայն պետք է գասեցվի արտակախտը, այլ պետք է տեղի ունենա հայրենաթարցություն։ Առհասարակ մեր երկրի կարևորագույն խնդիրներից մեկը դեմոգրաֆիկ վիճակն է, դեմոգրաֆիկ պատկերն է։ Այսօր արդեն մենք հասել ենք այն եզրակացին, որը արդեն վտանգում է մեր լինել չլինել, այսինքն որոշակի տրամապանություն գոյություն ունի, որոշակի տարածքում ինչ քանակի բնակչություն պետք է լինի, որ դու կարողանաս վերջ-վերջով պետությունը ստեղծել և կարողանալ այս ամբողջ աշխարհում պետք եղած ուսանողում իրականացնել։ Հիմա մենք արդեն հասել ենք այն եզրին, որ մեր դեմոգրաֆիկ վիճակը ահազանգային վիճակի է և եթե կարճ ժամանակով փոփոխություն տեղի չունենա, ապա մենք վտանգում ենք ամեն ինչ, ոչ միայն այսօրվա եղածը, և առհասարակ մենք կորցնելու ենք պետականություն։ Ուստի ձեր մատնանշած հարցը մեր համար կարևորագույն հարցերից մեկն է, թե ինչպես դա պիտի լուծվի, բնական է, որ այդ հարցը չի լուծվելու միայն մեկ, այսպես ասած, այսինքն մեկ ոլորտի ծրագրով, ասենք, դա չի լուծվելու միայն հայրենաթարցության համապատասխան ծրագրի պատրաստելով։ Մենք համոզված ենք, որ լիարժեք այդ խնդիրը լուծելու համար երկրային ներս պետք է լուրջ համատական փոփոխություն տեղի ունենա, բոլոր ոլորտներում անխտիր, միայն այդ բոլորից հետո հնարավոր կլինի ոչ միայն արտակախտը կասեցնել, այլ նաև ներքախտ կազմավորել։
հայ մարդիկ եւ ոչ հայ, ոչ հայ հայաստանի քաղաքացիները Հայաստան երկիրը տողում են, ասորեն Հայաստանը փոխանակտարնա ամբողջ աշխարհով մեկ սպրված հայերին դեպի իրեն ձգող երկիր, դարձել է մարդկանց առաջի հերթին հայերին իրենից վամող, իրենից հերացնող երկիր. Մարդը, հայ մարդը Հայաստանում բնակվող գիտի ինչ պատճառներով է Հայաստանը տոնում. Երկար ժամանակ այդ պատճառը եղել է սոցիալ-տնտեսական անդանելի պայմանները, որովհետև մարդիկ վերարտադրվելու, այսինքն մեծ թվով մարդիկ վերարտադրվելու հնարավորություններ չեն ունեցել, դիրենք և իրենց ընտանիքի անդամներին վերարտադրվելու հնարավորություններ չեն ունեցել. Սկսվից էլ եղել է անհատարության խնդիր, ժամանակի հետ այդ անհատարության հանգամանքը շատ ավելի ուժեղացել է, այսինքն սոցիալ-տնտեսական, բյուտական հանգամանքի գործոնի կողքին շատ ուժեղացել է ընդհանրապես երկրում անարդարության գործոնը, հետո նաև շատերի համար ապագայի հերանգարի բացակայության խնդիրը, մարդիկ, որոնք ասենք միջին խավի են պատկանում, իրենք կարող են հանգիստ իրենք իրենց ներկան և ապագան ապահովել, նույնիսկ իրենց երեխաների նյութական ապագան ներգաղթ տվյալներով ապահովել, սակայն չեն տեսնում հերանգար, որ երկիրը մարդկանց արժանապատիվ կյանք կշնորհի, և նույնիսկ հարուստ խավի պատկանող մարդիկ, որոնք բարգեշ ձևով են հարստացել, կամ նույնիսկ ոչ բարգեշ ձևով են հարստացել, այս ռեժիմի, այս ուլիգարխիայի անդամներ են եղել, իրենք իրենց ավական այստեղ չեն տեսնում, քանի որ արժանապատիվ կյանքի պայմանները չկան։ Հետևաբար մի խոսքով մարդ պիտի, հայ մարդը, հայաստանի քաղաքացին պետք է ինքը իրեն հպարտ զգա, որ ինքը այս երկրի, Հայաստան երկրի քաղաքացին է, ինքը իրեն պետք է դերը զգա երկրին։ Այդ բանը երկար ժամանակ է բացակայել է և բացակայում է, և հիմնականում դա է այդ հոգևոր կապվածությունը մարդու և երկրի միջև հոգևոր կապվածությունը վերացել է, մարդիկ օդարվել են, օդար են դարձել իրենց հայրենիքի նկատմամբ։ Այս խնդիրի լուծումը, բնականաբար այն բոլոր հանգամանքները, որոնք նշվեցին, այդ բոլորի հետ կախված են, բնականաբար այնտեղ մարդկանց արժանապատիվ սոցիալական կյանք ունենալու հնարավորությունները պետք է դրվեն, բայց միմյան սոցիալական խնդիրի լուծումով հարցը չի ավարտվի, եթե այդ արտարության, երկրում արտարության, մարդու արժանապատվության, հայրենիքին դերը զգալու, այլ ոչ թե հայրենիքից օդարված զգալու այդ զգացումը, եթե մարդիկ չունենան, մենք չենք կարողանա այս ամենամեծ, ամենաէական, ամենաճակատագրական մարդահրավերը, որ մեզ դեմ ուղված է արտակախտի և ժողովրդական դեմոկրատիական հարցը, չենք կարողանա այս հարցը լուծել։ Հետևաբար մենք վստահ ենք, որ կան որոշակի միջոցներ, տարական միջոցներ, նախ սոցիալ-տնտեսական կյանքում այս անգումը անարդարության վրա հիմնված, սոցիալական անարդարության, բևեռացման, պոլարիզացիայի վրա հիմնված անարդարությունը գանգնեցնելու, և համենատևս ավելի արժանապատիվ սոցիալական միջոցներ շնորհելու, մարդկանց շնորհելու միջոցներ, նման միջոցառումներ կան սոցիալ-տնտեսական ոլորտում, հնարավոր է առնել այնպիսի քայլեր, որոնք միանգամից 100%-ով չեն փոխի իրավիճակը, սակայն անգումը կկասեցնեն, սակայն դրանից ավելի կարևորը մարդկանց երկրում արդարության դիրապետման առումով նորից վստահություն ներշնչելու է։ Եթե մարդիկ տեսնեն, որ անարդարությունը, անպատժելիությունը այլևս վերացել են երկրում, դադարանները, դադարան կոչվածը ոչ թե անարդարության ադյան է, այլ իսկապես արդարության ադյան է, մարդիկ արդար արարքի հիման վրա կարող են իրենք իրենց արդարացնել, և օրենք խախտողը կբաժնվի, եթե այս իրականությունը դառնա շոշափելի իրականություն, մարդիկ զգան դա,
մենք վստահ ենք, որ ամենակարևոր գործոնը արդակախտը կասեցնող տավիլի լինի, արդարության ըսկացումը, վստահությունը, դրա այդ մեկտեղ շոշապելի մարդկանց համար իրենց մաշկի վրա ըսկացած շոշապելի սոցիալ տնտեսական կյանքում դրական փոփոխության հույսերը, այս երկուս եթե լինեն, մենք վստահ ենք, որ այդ մատկերը ամբողջովին կփոխվի և նույնիսկ ժամանակի հետ դա հնարավորություն կստեղծի ավելի արմատական փոփոխություններ անելու սոցիալ տնտեսական և այլ առումներով, և ինչպես նշվեց, ոչ շատ երկար ժամանակվա ընթացքում մեզ գաճովի նաև այս տարիներին, այս 20-25 տարիներին և նրանից առաջ հայրենիքից դուրս գտնվող հայ մարդկանց դալ այն վստահությունը, որ այս հայրենիքը բոլոր հայ մարդկանց հայրենիքն է, և հայրենիքը գարիք ունի իր զավակներին, և հայ մարդիկ, հայ ժողովրդի զավակները գարիք ունեն իրենց հայրենիքին։ Այդ դեպքում վստահ ենք, որ խնդիրը արդեն համատեղ լուծել հնարավոր դառնա։ Կարևոր ուրեմն վստահության խնդիրն է ամենից առաջ, և մի քիչ էլ սոցիալական դիտական փոփոխություններ։ Это были вопросы демографического характера. Сейчас перейдем к вопросам, скорее, наверное, больше внешней политики. Как вы считаете, нужно ли Армении придерживаться связи с Россией, с экономической, с точки зрения политической, военной, или все-таки здесь больше применим западный путь развития, а может быть какой-то центральный армянский? Հոսամ հապացիտ կպոս ես ամեր շատ կուզեի, սական ալեքը կետրանալար մեր հայցագարկային սկսպունքներին, ադակին կաղականության վերապելիալ։ Սկսելու համար ասեմ, որ մենք առհասարակ կողմ չենք որևէ վերպետական միավորումների մեջ ներգրավումը Հայաստանի Հանրապետության։ Դա լինի Եվրոմիություն, թե նորաստեղծ բոլորիս առաջ այսօր գունդերը մեծած երասական նվեցական միություն լինի։ Ուրեմն, բոլորովին այլ է երկկողմ հարաբերությունների զարգացումը, բոլորովին այլ է մտնել մի մեծ կամ բազմաթիվ երկրներից ձևավորված նոր միությամբ։ Չէ նաև վերջերս ինչ վերաբերում է Եվրազիան տնտեսական միությանը, շատ է խոսվում նոր խորհրդային միության նորացված տարբերակի ծնումը, մեր համոզմամբ այդ ծրագիրի սկզբանը Մերելաձին է, այսինքն այդպես էլ կյանքի չի կոչվելու, սակայն դա չի նշանակում, որ այս ամիսների ընթացքը վտանգավոր չեն մեր համար։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ մինչև այդ ծրագրի փուչ լինելու հանգամանքը բոլորի համար հստակ դառնալը կարող է ռեգիոնեն ներս կտրուկ շարժուսևեր լինի, և մեր երկիրը դրա ամբողջտատրանից վնասներ կրի։ Միջև խոսքը փոխանցել արդակին, ես կուզեի նաև առհասարակ արդակին քաղաքականության հետ կապված շեշտել մի քանի կարևորագույն մտքեր, որոնք բացակայել են հայկական քաղաքական վերնախավից այս տարիների ընթացքին։ Մենք համոզված ենք, որ 91 թվականից, երբ հնարավորություն ստացվեց անկախ Հայաստան ձևավորելու, այդ օրերին և Սփյուռքում, և Հայաստանում հայ քաղաքական մտքի մոտ կերիշխում էր ստրգամտությունը։ Ես ուզում եմ շեշտել ստրգամտությունը, ոչ թե ստրգությունը։ Թե ինչու է ստրգամտությունը մեր մոտ շեշտված եղել, ես չեմ ուզում հիմա պատճառի համար պատմական էքսկուրս կատարել, չնայած կարելի է նաև պատճառներ հստակ գտնել, սակայն ուզում եմ շեշտել, որ այդ փաստը արգա էր 91 թվին էլ այսօր էլ։ Մենք մեր ԱԲԿ-ի արդակին հարաբերությունների կարևորագույն տարրը մենք տեսնում ենք նրա մեջ, որ նոր քաղաքական խաղում պիտի այդ ստրգամտությունը բացակայի։ Այսինքն մենք փոքր ենք, մենք քիչ ենք, մենք չենք կարող, մեզ թույլ չեն տա, այս անհետ մտքերը այլևս պետք է թոթափել, հայ մարդը պիտի թոթափի այս մտքերը, շատ լավ գիտակցելով, որ այսօր ամեն ինչ չէ, որ ծավալն ու քանակն է որոշում,
ես մեկ կարծում եմ, որ ավակա հերանգարը այս երկրականթի որակն է լինելու։ Այս իմաստով մենք հայերս ունենք այդ որակական համավատասխան ներուժը, որ մենք կարող ենք մրցակցել ոչ միայն ռեգիոնում, այլ նաև աշխարհում։ Մենք համոզված ենք այդ ներուժը։ Ուզեմ ասել, այս ամբողջ համոզումը մենք շատ ենք կարևորում անպայման ներդրվի ապագա մեր պատկերացրած ապդակին հարաբերությունների հայեցակարգի մեջ։ Ինչու՞ չէ նաև շեշտադրումը այն հանգամանքին, որ եթե ուզում ես հաջող քաղաքականություն վարել, անպայման թունքու արժանապատվության դեր կանես։ Ես այս սկզբունքը ևս կուզեի շեշտել։ Այս հանգամանքը ևս բացակայ է եղել այս տարիների ընթացքում քաղաքական վերնախավի մոտ։ Ես խոսքս ամփոփում եմ նորից շեշտելով, որ շատ ենք կարևորում արժանապատվության դեր կանգնելու հանգամանքը, եւ դրանից է կախված ամեն ինչ։ Երբ որ դու թունք ես հարկում ես, այդ ժամանակ հարևանները դել նույնիսկ հակառակորդը քեզ հարկում է։ Այնուամենայնիվ ես ուզում եմ շարունակել նույն գետից՝ ինքնուրույնություն, արժանապատվություն, ուժ ասելով ոգևոր հատկապես ուժ, այսինքն երկիր, որ ինքը գիտի իր արժեքը, գիտի իր արժանապատվությունը, գիտի իր չափը, և դեպուզ և ինքը փոքրել տարածքով և բնակչության թվով, ամենայնիվ ինքը ստրուկ չէ։ Եթե հոգևորը ստրուկ չէ, կարող է բոլորի հետ, ամենամեծի հետ համագործակցել շատ հավասար հարաբերություններով։ Հայաստանը ցավոք, այսինքն խորհրդային ժամանակներում բնական ապարինքը գերիշխան պետություն չէ, 51-ից հետո ցավոք չկարողացավ դառնալ այդ ինքնուրույն երկիրը և ինքը իրենից արժեք ներկայացնող երկիրը։ Նման երկիր նույնիսկ ամենահաջող միջազգային վերբերական կարույցի մեջ մտնելու բարակային, ինքը ոչ մի բան, էական ոչ մի բան չի շարի։ Կարույցների մաս կազմող երկիրը նշարի, եթե ինքը ունի իր արժանապատվությունը և ուրիշների հետ ունի արժանապատվին հարաբերությունը։ Այդ պատճառով է, որ մենք միշտ շեշտում ենք հայաստանակենտրոնություն և հայակենտրոնություն կարգախոսների վրա։ Ես անձնապես ասում եմ, որ այդ կարգախոսը միգուցե անհրաժեշտ չպիտի լիներ, եթե մենք իսկապես լինեինք այդպիսի, որովհետև բնական է, որ ամեն երկիր առաջին դերդին ինքը պիտի, դա չի նշանակում ինքը ուրիշ երկիրների նկատմամբ դժտամապալ պետք է վերաբերվի, ոչ, բայց ինքը իր ժողովրդի, իր ազգի, իր ազգաբնակչության շահերի ներկայացուցիչ պիտի լինի։ Ցավոք, քանի որ մենք չենք եղել հայաստանակենտրոն և հայակենտրոն, մեզ առաջի հերթին դա պետք է։ Եվ դրանից հետո, եթե երկիրը դառնա առաջին հերթին բարոյապես և ոգևորի իմաստով ուժեղ երկիր, դրան զուգահեռ նաև տնտեսական, տեխնոլոգիական, ռազմական և այլ առումներով իր չափերի մեջ հզոր երկիր, նման երկիրը լավագույն հնարավորությունը կունենա այլ երկրների հետ հարաբերությունների մեջ մտնելու։ Եվ նման բարակայում, եթե ինքը այդ հզորությունը ձեռք բերել է, նույնիսկ կարող է միջազգային բազմապետական կառույցների մեջ մտնել, առանց իր գերիշխանությունից կորցնելու, կամ եթե ասեն 0% տալիս է, դրա դիմաց 1%, 2% ստանա վերջին հաշվով, ինքը շահերան դուրս գա, առանց ուրիշներին վնասելու։ Մենք այդ փուլում չենք գտնվում, և այդ պատճառով ներկա փուլում Հայաստանի մուտքը Եվրասիական միություն և կամ Եվրոպական ասոցիացիայի գարույցներ Հայաստանին ոչ մի ձևով կոկուտ չի կարող բերել։ Այս պատճառով մենք, որպես քաղաքական միավոր, քաղաքական նախաձեռնություն, մենք դեմ ենք արտահայտվում երկու գարույցներին Հայաստանի միացմանը, և մենք Հայաստանակենտրոն քաղաքականության կողմնակից ենք։ Բացի այս, ներկա ժամանակները համաշխարհային առումով շատ անգարում ժամանակներ են։ Այսօր խորհրդային միության բլուզումից հետո և կարճ ժամանակով ստեղծվեց միաբերել աշխարհ, վերջին տարիներին այդ միաբերելությունը արդեն խախտվել է, և աշխարհը վերստին դարձել է բազմաբերել։ Բազմաբերելությունը իր հետ բերում է նաև համաշխարհային հարաբերություններում անգարյունություն։
Եվ մեզ մոտ հաջող էսպիսի պատկերավոր ասույթ կա, որ Պոտովիկի ժամանակ նավերը խալիս չեն գծում և Հայաստանը ներկա պայմաններում իրավունք չունի, ինք իրեն թույլ չպետք է դար մի բևերի, համաշխարհային մի բևերի կամ մյուս բևերի ճամբարում դեղավորվի ինքը։ Դա սխալ կլինի մեզ համար և մենք իրավունք չունենք մեր ժողովրդին նման արգազախնդրության դալելու։ Երբ ժամանակները ավելի խաղաղեն, այդ ժամանակ հնարավոր կլինի խաղաղ օվկիանոսում խալիս գծել։ Բացի այդ, երբ մենք ասում ենք, որ Հայաստանը չպետք է այս կամ այն համաշխարհային քաղաքական և աշխարհակաղակական բևերի հետ դաշնակցություն գնքի ի դեմս մյուս բևերներին, դա չի նշանակում, որ Հայաստանը ինքերեն պետք է մեկուսացնի ընդհակառակը։ Մենք ասել ենք և շարունակում ենք ասել, որ Հայաստանը ունի մեծ հնարավորություններ և Հայաստանի հայ ժողովրդի պատմական առաքելությունը եղել է իր պատմության մեջ, սա նորություն չի, սա նորություն չի, իր պատմության մեջ, իր աշխարհական թիրքի պատճառով և իր ժողովրդի, հայ ժողովրդի հատկությունների պատճառով Հայաստան և հայ ժողովուրդը շատ հաջախ եղել են ստեղծակոծ հարաբերությունները ստեղծող գամուրջ դարբեր քաղաքագրությունների, դարբեր մշակույթների, դարբեր քաղաքական ուղղությունների միջև։ Եվ Հայաստանը, եթե չպետք է այս կամ այն բևերի մեջ ձգի իր խարիսխը, դա չի նշանակում, որ ինքը հավասար հերավորություն և գրավորական հերավորություն պետք է բահի նրանցից։ Ընդհակառակը, նա պետք է գամուրջի դերը խաղա այդ դարբեր ուղությունների, դարբեր բևերների միջև և դրանով այդ գամուրջի դերը խաղալով նպաստի նաև իր չափով, նպաստի համաշխարհային հարաբերություններում հնարավորինս խաղաղություն և նորմալ խաղաղ հարաբերություններ ստեղծելու։ Եվ Հայաստան այսօր ոչ մի իմաստով, ոչ մի ձևով բարդավորված չէ մեկ կամ մյուս ուղղության այսօր առաջին հերթին, առաջի վայրկյանով, առաջի վայրկյանից երևացող մեկ կամ երկու ուղղություններում խալիս գծելու, այսինքն ոչ ռուսական ուղղությամբ և ոչ էլ արևմտյան, նատոյական և կամ Եվրոմիության ուղղությամբ։ Մենք գտնվում ենք Իրանի անմիջական հարևանությամբ, Իրանը դարաձաշրջանային կարևոր ուժ է, Իրանը ներկայումս ներկա ժամանակաշրջանում, պատմական մեծ ժամանակաշրջանում ոչ մի էական հագասկյունների մեջ չգտնվում Հայաստանի հետ, իր արտերկրում բազմաթիվ այլ ուժերի, և Հայաստանը և Իրանը միասնապար պետք է օգտվեն այս հնարավորությունից իրար հետ հարաբերությունները սերտացնելու և Հայաստանը ինք իր համար ավելի հավասարալեշված հարաբերությունները ստեղծելու։ Նույնպիսի հարաբերություններ Հայաստանը պետք է մշակի Չինաստանի հետ, որը բոլորիս համար հայտնի է աշխարհի արագ տեմպերով մեծացող և համաշխարհային ուժ արդեն իսկ դարձած դերություն է և որը այս տարածաշրջանից ներս ևս իր քաղաքականությունը մշակում է, հետևաբար Հայաստանը ոչ միայն պետք է հավասարակշռված հարաբերությունները մշակի համաշխարհային դարբեր ուժերի հետ և համաշխարհային դարբեր ուժերի միջև, այլ բարեբախտաբար Հայաստանը ունի այդ հնարավորությունը և նման հնարավորություններ ունենալով Հայաստանը պետք է խուսափի ներկայումս ռուսական կամ արևմտյան, նատոյական, եվրոմիութենական խարիսխների մեջ ինքերեն ամփոփելու։ Тем не менее, да, в экономических, политических ситуациях, в которых сейчас оказалась Армения, вообще в геополитическом плане, зажата между несколькими сразу, скажем так, не совсем дружественными и вообще вражескими государствами. Возможно ли какое-то особенное развитие Армении без, скажем, каких-либо там сверхдержав, о которых вы говорили, там, Соединенных Штатов или Российской Федерации?
Ես ուղեցի։ Ես ուզում եմ գտնել, որ մենք չասացինք եւ երբեք չենք ասում, որ Հայաստանը հարաբերություններ չպետք է ունենա այլ երկրների հետ եւ նաեւ մեծ երկրների հետ, աշխարհակաղակական գշեր ունեցող երկրների հետ, սակայն այդ հարաբերությունները պետք է լինեն արժանավատիվ հարաբերություններ։ Ցավոք, մենք չպիտի ուզեինք, որ այդպես լինել, բայց մենք պետք է հաստատենք, որ ներկայումս այսօր Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունները արժանավատի հարաբերություններ չեն։ Մենք դեմ չենք, դա արդարդել ենք, պաշտոնապես ասել ենք, մենք նույնիսկ դեմ չենք, որ Հայաստանը որպես անգաղ ինքնուրույն իշխան երկիր, ինչու ոչ, նաև չենք ասում, Բարդատիր այդպես պետք է լինի, նաև ինչպես այսօր հայտարարված է, բայց իրականությունը դրանից հեռու է, դաշնակցային հարաբերությունների մեջ լինի Ռուսաստանի հետ։ Դա չի հագասում մեր մի քիչ առաջվա ասացին։ Ես խնդրում եմ հասկանալ, որ դա չի հագասում, սակայն այդ հարաբերությունները պետք է լինեն արժանավատիվ հարաբերություններ։ Իհարկե, Հայաստանը չափերով փոքր է, Ռուսաստանը հսկա երկիր է, այդքան հասկանալի է, բայց դա չի նշանակում, որ Հայաստանը պիտի դառնա Ռուսաստանի կամ ցանկացած այլ երկրի, այստեղ խնդիրը Ռուսաստանը չի, ցանկացած այլ երկրի վասալը կամ ենթակա պետություն։ Հայաստանը ունի մեծ ռեսուրսներ, Հայաստանը երկու պատճառով ներկայումս չի կարողանում իր այդ ռեսուրսները օգտագործել։ Մեկը Հայաստանի ներսում ստեղծված այս համակարգն է, ռեժիմն է, որը 20-25 տարիների ընթացքում հայ ժողովրդի և երկրի ռեսուրսները օգտագործել է իր խմբագային, կլանային շահերի համար, այլապես Հայաստանը ունի մեծ ռեսուրսներ, և այդ ռեսուրսները եթե օգտագործվեին, և նաև այսուհետև եթե օգտագործվեն ամբողջ ժողովրդի և երկրի բարելավության համար, իսկապես սա մի անբարի ցանկություն չէ, իսկապես որակական մեծ փոփոխություն կարելի է իրականացնել։ Հայաստանը ունի և հին, և նոր այս 20-25 տարիների ընթացքում ձևալված սփյուռք, որոնք հսկայական հնարավորություններ ունեն, և այդ հնարավորությունները շատ հաճախ ռեժիմի կողմից, Հայաստանում դիրող ռեժիմի կողմից արգելքներ են տրվում, որ այդ հնարավորությունները, և խոսքը միմիան ֆինանսական հնարավորությունների մասին չէ, ամեն տեսակի հնարավորությունների մասին, որ այդ հնարավորությունները օգտագործվեն իշխան իօկուտ Հայաստանի, այս ռեժիմը արգելք է դնում այնտեղ, որտեղ ինքը շահ չունի կամ մեծ բայ չի ստանում, այդ արգելքն է դնում։ Հետևաբար կան այս հնարավորությունները, և մնում է, որ այս ռեժիմը Հայաստանում փոխվի, վերանա, որպեսզի այդ հնարավորությունները բացվեն։ Նաև երկրորդ գլխավոր պատճառը, որ Հայաստանին արգելվում է, ցավոք Հայաստանի վրա գերիշխող արտաքին ուժերի կողմից արդեն գնալով ավելի մեծ, գնալով ավելի ձանը գաբանքների, գողբեքների դնումն է, ինչպես օրինակի համար 2013-ի դեկտեմբերին ստորագրվեց գազի պայմանագիրը Հայաստանի հետ, որտեղ Հայաստանը այդքան կարևոր ռազմավարական ոլորտում, որը էներգետիկայի գազի ոլորտն է, բացարձակապես ոչ մի խոսք չունի առաջիկա 30 տարիների համար, մինչդեռ Հայաստանը գտնվում է, ինչու ոչ, Հայաստանը եթե լինեն նորմալ հարաբերություններ, Հայաստանը ոչ մի պատճառ չունի գազային և այլ ոլորտային, բազմաթիվ ոլորտային հարաբերություններ ունենալ Ռուսաստանի հետ, և նաև Հայաստանը ոչ մի պատճառ չունենա գազային պայմանագրեր ընկել նաև իր հարևան Իրանի հետ, և գրգին այստեղ իր բազմադողմանի հարաբերություններով Հայաստանը բարդավորված չի լինի գաղթյալ լինել մեկ մեծ ներդրումից կամ երկու մեծ ներդրումից։ Գտնում ենք, Հայաստանը ունի ներքին ռեսուրսներ, հայ ժողովուրդը ունի աշխարհով մեկ սփռված ռեսուրսներ, և եթե Հայաստանը վարի արժանավատիվ քաղաքականություն ներքին և արտաքին, ոչ մի պատճառ չկա, որ ամենալավ հարաբերությունները չունենա, չգնքի Հայաստանը իր բոլոր բարեկամ երկրների հետ, ներառյալ Ռուսաստանի, ներառյալ Արևմտյան Եվրոպայի, Չինաստանի, Արևմտյան Միացյալ Նահանգների, բայց ինչու ոչ,
ելնելով պատմական եւ աշխարհական մոդիվությունից Ռուսաստանի հետ, այսինքն ոչ ոք չի ասում, որ բոլոր հարաբերությունները դիվանական իմաստով պետք է լինեն հավասար եւ հավասարակշռված։ Ոչ, մենք գոհ ենք Ռուսաստանի հետ շատ սերտ հարաբերությունների, սակայն գտնում ենք 4-րդ, 5-րդ, 6-րդ անգամ մեր համար միակ կարմիր քիծը մեր արժանապատվության նկատմամբ հարկանքն է։ Եթե գա դա, մենք ոչ մի խնդիր չունենք ամենասերտ հարաբերությունները մշակելու Ռուսաստանի հետ։ Պատկերով այս միտքը ես կուզեի ավելացնել, որ այս հարցում մենք մեղքը այս կամ այլ գայսությունների վրա չէ, որ գցում ենք։ Բնական է, որ տարբեր գայսություններ ունեն իրենք իրենց շահերը և գործեն այդպես։ Իսկ գլխավոր մեղքը մերն է, այսինքն մենք ասելի ես նկատինում հայերս։ Հայերիս տակ ինչ օրս չի հաջողվել իշխան պետությունը ստեղծել։ Այդ է նաև պատճառը, որ մենք այսպիսի վերաբերմունք ենք արժանանում այս կամ այն գայսությունների գործ։ Ուզեմ ասել, գլխավոր մեղքը այստեղ մերն է, սակայն միաժամանակ մենք կարող ենք ասել, որ բոլոր գայսությունները պետք է հասկանան, որ Հայաստանը ունի ինքնիշխան դառնալու ցանկություն, Հայաստանում կա այնպիսի բնակչություն, որ դեր է լինել ինքը իր երկրի, և մենք համարում ենք մեր համար դաշնակիցներ աշխարհակահաղական այս կամ այն դերությունները, որոնք պատրաստ են հարաբերվելու Հայաստանի հետ որպես ինքնիշխան պետություն։ Насколько я знаю, вы в предыдущий раз не принимали участие в президентских выборах. Каким путем вы собираетесь достичь цели и прийти к власти, если не принимать участие в президентских выборах и не иметь такого большого количества электората? Սկսնական շրջանում Սադարաբադ շարժում նախաձեռնող խումբի շրջանակներում, հետո արդեն նախախորհրդարանի շրջանակներով մենք բարձրացնում ենք այն մասին, որ Հայաստանում որևէ փոփոխություն իրականացնել ընդդրությունների միջոցով հնարավոր չի, այսինքն Հայաստանում արդարադավոր ռեժիմը ստեղծել է այնպիսի մի մեխանիզմ, որ ինքն իրեն վերարտադրելու այսպես հունի մեջ է ընկած, 4 ցիկլի մեջ է ընկած, եթե քաղաքական հոդարություն ունեցող անցիկ և ուժերը այս գիտակցությունը չունենան և ցիկլից դուրս չգան, ապա կկրկնվելու այն, ինչ դեղի անունում 55-ից է սկսյալ, 55-ից է սկսյալ, ինչ այսօր մենք համարում ենք բոլոր ընտրությունները գերազված են, այսինքն ռեժիմը դիրապետելով ամբողջ համակարգին, լծելով ամբողջ ուժային համակարգը, ուղղորդելով միայն ու միայն իր վերադարձությանը, բնականաբար այդ հնարավոր չի համակարգին հաղթել։ Լուծումը, որ մենք կդել ենք, այն է, որ օրահաջ պետք է այդ համակարգից դուրս գալ և փնտրդուկը սիստեմից դուրս ընտրել։ Ուստի այդ փնտրդուկում մենք եկել ենք անիեզրակայությամբ, որ պետք է արհամարել Հայաստանում տեղի ունեցող քաղաքական տաշխում բոլոր անցուցածերի ներառյալ ընտրություններին, և սրա զուգահեռ օր առաջ ձևավորել մեր պատկերացրած իշխանությունների սաղմերը, և վերջերջ այդ սաղմի շուրջ հավաքել մեր ժողովրդի ներուժը, ժողովրդի կամքի ուժը, բարտադրել այս ռեժիմի փլուզումը, ու դրանից հետո արդեն բնականաբար մունը սկսում է։ Հայաստանում ընդդրությունները շատ նման են մի կազինոյի, որտեղ որ վերջերջով միշտ կազինոյի դերն է հաղթող դուրս գալիս։ Այս բարձունակ հանգամանքը դժբախտաբար քաղաքականությամբ զբաղվող գործիչների մեծ մասը մինչ օրս չեն հասկացել և բանը չեն ուզում հասկանալ, շարունակում են իրենց առևտրական գործունեությունը, մնալով այդ սիստեմեն ներս փնտրդուկը կատարելու փորձերը։ Այսպես, եթե ավելացնեմ նաև այս հարցում ևս։ Չէ, հիմնական ասպետ, այսինքն ընդդրություն ոչվածը Հայաստանում գոյություն չունի, երևաբար փորձել այսպես ոչված ընդդրությունների միջոցով փոխել, դա անհնարին է, և ինչպես ձեր հարցով դուք հաստատեցիք, Հայաստանի դիմակրաված գլխավոր խնդիրը արդակախտն է և երկրի մաշումն է արդակախտի պատճառով և նաև զուգահեռ այլ պատճառներով։ Անընդհատ սպասել, որ հավասիկ անցած ընդդրություններում չստացվեց, հաջորդ ընդդրություններում կլինի, հետո նորից հիաստապվել, սպասել հաջորդին, մենք ժամանակ չունենք, այսինքն ոչ նախ բոլորովին իրացիոնալ է ընդդրություններով մի բան ակնկալել, երկրորդ, մենք ժամանակ չունենք և մենք իրավունք չունենք մեր ժողովրդի ճակատագրի, մեր հայրենիքի ճակատագրի հաշվին նման
ծնորդներով երազելու, թե մի օր ընդունելով մի խնդիրը լուծվի։ Սա է հիմնական պատճառը, հետևաբար մենք գտել ենք, մենք ասում ենք, որ Հայաստանում փոփոխությունը պիտի լինի երկու զուգահեռ իրար ամփոփացնող, մեկ դարձող, ի վերջո մեկ, մեկի վերածվող միջոցով, դա արդեն իսկ այս ռեժիմի, այս համագարկի, այս սիստեմի օրոք ալտերնատիվ այլընտրանքային գաղութների ստեղծումն է, գաղութներ, որոնք վաղը, երբ այս ռեժիմը գոյություն չունենա, պիտի դառնան, պիտի լինեն Հայաստանի գալավարող մարմինները, այդ մարմինը ուրեմն այսօրվանից պետք է ստեղծել, և զուգահեռ դրան պետք է համաժողովրդական պայքարը կազմակերպել, մոբիլիզացիա ստեղծել։ Եվ մենք մեր ժողովրդի հետ միասին հասնել այն օրվան, երբ այդ ինստիտուցիոնալ կազմակերպվածությամբ, հստակ ապակայի, հստակ ծրագրով, կադրերի և գաղութների արդեն իսկ արգայության պայմաններում ժողովրդական ճնշումով փոխել այս իշխանությունը, և դա լիովին լեգիտիմացված մոտեցում է, որովհետև այս ռեժիմը սովորական ընդրությունների միջոցով թույլ չի տալիս փոխել իրավիճակը, հետևաբար ընդվզումը դառնում է անխուսափելի և լեգիտիմ, դա իլեգիտիմ չէ, ուրեմն գարույցների ստեղծման, գայացման և ամրացման, կադրերի ստեղծման և ժողովրդական ընդվզման արդյունքում մենք համոզված ենք, որ մեր ժողովրդին հաջողվելու է փոխել այս իրավիճակը, առանց մեծ ցնցումների, առանց արգացախնդրության, այո, նաև վճռականության, շատ կարևոր վճռականության, սակայն առանց արգացախնդրության, և դրանից հետո արդեն մեր ժողովրդին հաջողվելու է այս տարիների հետընթացը շուտ դալ և գնալ դեպի ավելի դրական և իսկապես իրեն վայել, իրեն արժանի ավակար։ Հաճախ մեզ սխալ են գալում, մենք որ լիջունների թեմ ենք խոսում, չընդունելով, ուրեմն կուզեի, որ իրար լավ հասկանանք, որ խոսքը վերաբերում է այս ռեժիմի օրոք ընդրությունների մասնակցությունը անիմաստ ենք կրտում։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ վերջ-վերջո ընդրություններով է, որ պիտի լեգիտիմ իշխանություն ձևավորի, սակայն հետևյալ անկրվաններով, առաջին հետ ռեժիմի հերացում, հետո անցումային փուլ, վերջում անցումային փուլի վերջի անկրվանում դեղի է ունենալու արդեն ընդրություններ այլ պայմաններում, և կարծում եմ, որ բոլորը պիտի լավ հասկանան, որ մենք բացարձակ ընդրությունների թեմ չենք, սակայն պայմանները նախ պիտի փոխել, հետո ընդրություններ կազմակերպել։ Ваше видение на Нагорно-Карабахскую проблему, если все-таки эту республику присоединить к республике Армения, останется ли республика Армения за столом переговоров среди других стран по урегулированию проблем Нагорно-Карабахского конфликта? Сказали, я вроде Менг, Хамарумегбор, Энисун, Ергутлаганица, Сксиал, Астаниш, Хамучунери, Говниц, գործվել է կոմից սխալ, այսինքն եթե փորձենք հիշել ինչ տեղի ունեցավ, երբ 80-ական շարժումը սկսվեց միացում լոզունքով, սակայն 91-ի վերջ, 92-ի սկիզբ Երևանյան իշխանությունը որոշեց այնպիսի մի մարտավարություն, որ արցախյան կոնֆլիկտում, Ղարաբաղի կոնֆլիկտում Հայաստանը այսպես աջակցողի թերում է, ինքը ներդատախված չի այդ ամբողջին գոյությունում, և Արցախում սա ինչ-որ չափով չայլոմի քաղաքականություն են ես համարել, այդ ժամանակ էլ մենք թեմ ենք իրել այսօր հնագանական։ Ուստի մինչ այսօր ինչ տեղի ունեցել, արհեստական օրեն փորձելով ստեղծել Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն հասկացողությունը և փորձել այդ մարտավարությունը մինչ այսօր քաշել, սա գոբիտ սխալ ենք համարում։ Ուստի անշուշտ որ վերջ-վերջո իրավական նորեն Արցախի այսօրվա փաստացի սահմաններով Հայաստանի Հանրապետություն Հանրապետության միացումից հետո ես համոզված եմ, որ Հայաստանի իշխանությունները պիտի դեր կանգնեն ամեն իմաստով։ Ես կարծում այսօր ի սկզբանե այդպես էլ եղել է, այսինքն Երևանյան իշխանությունների ամբողջական բառասխանությունը եթե չլիներ ի սկզբանե, մենք Արցախում հաջողություն չենք ունենա։ Այդ արհեստական երկույթը խաղալը ես կարծում եմ, որ այդ օրվա քաղաքական
գործիչների կողմից կոպիտ սխալ էր, արեք? Չէ, ասել պանում է։ Ну, тогда будет последний вопрос. В России, во всяком случае, или, наверное, даже в республиках постсоветского всего пространства, среди подростков очень модны майки, футболки, вся одежда с символикой Асала. Что вы об этом думаете, чего бы вы сказали этим молодым людям, носящим одежду с изображением Асала? Ուրախ ենք, որ նախ հետասարչունը այդպիսի մղումներով դոքորված է։ Ազալան բեկ չէ դիտարգել այսօրվա հասկացողությամբ տերորիստական այս կոնտեքստում։ Ազալայի գործունեությունը և ոչ միայն Ազալայի, նաև այդ ժամանակ 70-ականների կեսերից մինչև 80-ականների կեսեր սփյուռքում տեղի ունեցավ զինյալ ազդագրական պայքար հասկացողությունը։ Մի պայքար, մի բորդքում, որը տրամփանական շարունակությունն էր նախորդ տարիների լրության, նախորդ տարիների թղթիա շերեպների և վերջապես ի ուրախություն բոլորիս 70-ականների թվականում սպիրկում ձևավորվեց մի սերունդ, պայքարող սերունդ, որը որոշեց հայկական թատը, հայկական հարցը ցուցականորեն ակտեր իրականացնելով հասուտացնել միջազգային պանության։ Եվ այս դրամապանությունը, որ արգա է այսօր, այսինքն հետասարդները, որ հետևում են մեր ընդամենը միքանի տասնյակ տարի առաջ տեղի ունեցած ցանցութարձերին, նվիրյալ հայորդիներ, որոնք չխնայեցին նաև իրենց կյանքը, այդ ամենի համար առանց Արարատը տեսնելու, Արարատի համար գնացին նահատակվելու, նահատակվեցին, և այդ ամբողջ հայրենասիրական էներգիան նաց և հասավ այսօր։ Առաջին հերթին այսօրվա սերնդի այդ երևույթապես, որ հիշում են նայատիշրտների վրա, հիշատակում են ասալալինին, թե այլ մարդիկների, ես կարող նաև հիշատակել հայկական ցեղասպանության, հայոց ցեղասպանության, թիմատության մարդիկների, արտահայտության մարդիկների, ուրեմն, հա, այստեղ կարող ենք հիշել Լիզբոնի դողոց, այս ամբողջը պետք է դիտարկել հայրենասիրական մղումների արգայություն, որը միայն ուրախալի է։ Եվ մեր 75-ից 80-ականների կեսեր տեղ ունեցածը կապել այսօրվա աշխարհում տեղ ունեցած տերորիստական ակտերին, ես կարծում եմ, գոհի սխալ է, այլ ամբողջը պետք է դիտարկել որպես ազգային ազդագրական պայքարի կոնտեքստում։ Այսպես։ Ասելան դարձավ սիմվոլը պայքարի, հայի չնգրկելու, հա, ոգուն։ Մենք խոսում էինք արժանավատության մասին, հայի արժանավատության սիմվոլը, ես չեմ ուզում առանձնացնել, դա ասում եմ սիմվոլը դարձավ և ես նրա մեջ ներառում եմ, այդ սիմվոլի մեջ ներառում եմ բոլոր նրանք, ովքեր այդ տարիներին այս կամ այն ձևով մասնակցեցին այդ հայկական ազատագրական պայքարին, հայի արժանավատության վերադարձի պայքարին։ Հայը ասաց, որ ես զոհ չեմ, ես զոհ եղել եմ, հերիք է, գլուխս գահ լինեմ, ես ունեմ արժանավատություն և ես իմ պատիվում ունեմ և ես պատվով եմ աշխարհին ներառում։ Դա է ասալան, դա է եղել և արցախյան ազատամարտը իր բարավանդ հաղթանակով նաև եկավ վերստին ավելի շատ ավելի շոշափելի մասշտաբով և դարողությամբ բարդվող ազգ չլինելու փաստը ցույց տալու, նախ ապացուցելու մեզ հայերիս և մեզնից հետո մնացած ամբողջ աշխարհին, այս առումով այս երկուսը համընդած զուգահեռ են կնում իրար հետ, և հետևաբար այդ տիշերտները, մայքաները խորհրդանշում են այդ արժանավատությունը, հայի արժանավատությունը, որ ինքը ընգրկող ազգ չի, ինքը մեռած ազգ չի, ինքը թեկուզ փոքր է, սակայն ինքը կարող է մարդահրավեր ներկայացնել իրեն սպանել ցանկացողին և ինքը հարադրվելու է։ Այդ ոգին է այդ տիշերտները, գրողները կամ այդ գաղափարով ապրողները, այդ հոգու գրողներն են։ Եվ այդ հոգու գրողները հասկանում են և մենք ուզում ենք, որ նրանք հասկանան, որ մենք մեր միջից հայերը, բոլոր հայերը իրենց մեջից պիտի հանեն, իրենց պիտի հաջողվի հանել ստրուգը,
ստվուգը եւ օդարի նկատմամբ եւ այսպես ոչված չալիերների մեջ սեփական ստրկադիրոջ նկատմամբ, ներքին ստրկադիրոջ նկատմամբ, եւ հայ մարդը պիտի դառնա ազատ մարդ, եւ բոլոր հայ մարդիկ միասին պիտի կազմեն ազատ հայ ազգը, որը իր ազատ եւ արժանապատվի կյանքը կգրնա այս աշխարհում այսօր եւ հալադեվորեն։ Ես պիտի ուզենայի, որ ասալայի տիշերտները դրող մարդիկ միշտ շարունակեն մնալ այդ ոգիով, արժանապատվության ոգիով, եւ բոլորս միասին կիրակցենք, որ այսօր մենք մեր արժանապատվությունը պիտի ուծենք երկու ճակատների վրա եւ արդաքին ճակատի վրա՝ Ադրբեջանի, Թուրքիայի եւ բոլոր այն ուժերի նկատմամբ, որոնք ուզում են մեր արժանապատվությունը ճզմել, եւ նաեւ ներքին ճակատի վրա բոլոր նրանց նկատմամբ, ովքեր ներքին հակառակորդ են դարձել եւ ներքնաբես գյուծում են մեր ժողովրդին, ներքնաբես մաշեցնում են մեր ժողովրդին, այդ արժանապատվությունը պիտի դրսևորվի երկու այդ ճակատների վրա։ Спасибо большое за сегодняшнюю встречу. Были даны развернутые ответы. Это были Жираер Сифилян и Олег Енигамщян. До следующих встреч. До свидания.